İsa hava da çalafin bu da yatana sun da imir bira hep ya torbela men ne kalma bir kronik kalma bir baba kanin hamis bira bir ne men dan tüm men bu pes pat makan arjek men mışak uydum ya koşur mas men gira kanun sun arvet girar sun liya et abbanero yeter de sağ krona kanasın imasları bu kadar olsun bak men arvet yani zeba pokhum mi ki vart khantira երևի չի ասի որ ժամանակը ցույց տա, բայց եթե մենք չկուրանանք այս ժամանակի ցածրված հատկանիշները մենք տեսնենք կարող է ավելի իմաստուն որոշում կայացնել։ Գուցե սա նաև նրա համար է այդ 70 տարիների աթեիստական այդ կյանքից հետո պարտադիր դեպի եկեղեցին հրելու միջոցը ժողովրդին։ Եկեք նայենք զուտ հասարակական իմաստով, հասարակական գիտակցության ձևի մեջ նայենք, այդ կրոնը ինչ է մեզ համար, անշուշտ է եղել է, մենք ունեցել է, ինչպես պարոն Ադիբեկյանն ասեց, այո, կրոնը մեր մշակույթի ամենաանբաժան մասն է եւ կարող եմ ասել եւ ամենաարժեքավոր մասերից մեկն է, եթե մենք կրոնի նկատմամբ ունենանք այդպիսի անհավատություն եւ այլն, այո, դա նշանակում է մենք կորցնենք նաև այդ դասիարչական ամբողջ դաշտը։ Կրոնը մեզ նաև դասիարակում է, չէ՞։ Ուղղակի մի բան հարաբերություն է, մի բան էլ ավելացնում, պարտասիրություն է մեր մեջ դրվում։ Տեսեք, ուրեմն նայեք, ուրեմն ռենեսանսի վերածնունդի ժամանակաշրջանը ինչու ենք համարում պարտասիրական ժամանակաշրջան, հենց այնտեղ է եղել, որ կրոնը իսկապես այնտեղ շատ արդյունք ունի Ռոմում ոչ երբ ասենք թե հետապնդել են նրանց ովքեր ասենք ուզեցել են ասենք աստվածածներ մարդու այո մենք էլ ենք ուզում այդպես անել չէ ինչ որ մենք բարձրացնենք ձևաթուղթը արդյոք մենք մարդի փորձել ենք թե վերագտել ենք այս հարցն է երևի թե այս հարցադրումը պետք է այս լինի մենք հումանիստական հոգեբանություն է այսօր դրա հարցի պատասխանը դեռ չունի Բայց փորձում է։ Մի բան էլ ավելացնեմ, կրոնի սոցիոլոգիան, սոցիոլոգները բացահայտել են, որ հիմնականում եկեղեցի են այցելում, հետևում են թոշակառու տարիքի մարդիկ։ Ժամանակ ունեն բաներ, մարդը որ աշխատում է, սովորում է, բիզնեսով զբաղվում, աշխարհով պտտվում է, բիզնես առնում, ինքը ժամանակ չունի նման բաների համար։ Ու երբ որ նա ասում է թոշակի, մտածում է իր հոգու փրկության մասին, աշխատում է։ Սա շատ կարևոր հարց է, գիտեք, սա որովհետև ասեք թե իր պրակտիկան շատ ճիշտ դրեցիք այդ հարցը, պրակտիկան կա, որ այսինքն թոշակառու եթե գալիս է հոգեբանին, ուներ ոչ ոք գնա ասեք եկեղեցի։ Եվ գիտեք ինչ հարց է դրել, մահվան և կյանքի, որովհետև նա կարծեք թե ճանապարհին է, իրեն ուղեկցող է պետք, որովհետև մահվում է և այլ և այլ է, դրա համար եկեղեցին իսկապես այդպիսի սպոպիչ նաև հսկայական նշանակություն ունի։ Արդյոք ես չգիտեմ, մեր կյանքի այս բազմազանությունը և զբաղվածությունը կյանքի, հավանաբար իսկապես չի թողնում մարդը մտածի վերջին հաշվում իր հոգի ինչ որ արժեքների մասին։ Ես վերջի կերտանեմ, պատկերացրեք, վաղաժամ մահացած մարդը, 18 տարեկան զինվորը, 30 տարեկան վարորդը, ամեն անգամ էլ գերեզման այդ ապրումները նորից ապրում ես։ Այլ բան է, երբ որ մարդը 70-75 տարի ապրել գնացել է, ոնց որ դե գնում ես, հա, որտեղ էր, ինքը ապրել է, ինքը գոյտ է եղել, բավականին նորմալ մարդկային վերաբերմունք կա, մի գերեզմանաքարի վրա այսպիսի տողեր կար, որքան իր ձեր էի կապում գոյտ, սիրելի ծավակս, ամեն մի վարկյանում կորեց, կորա։ Սա ծնողներն են գրել,
միակ տղան ա եղել, որը 18 տարեկան մահացել ա։ Ամեն անգամ գալ ա այնտեղ ցավը զգալ, դի մազոխիստ լինես, եւ դա բավականին հոգեբանական բավականին լուրջ շեղում ա։ Այդաբար մեռելոցներ պետք է կարողանան օգտագործեն ինքնապաշտ մեր հոգեբան հոգեբանության համար։ Եկեղեցական այդ բաները եթե կօգտնենք, այդ ոչ աշխատանքային երկու շաբաթներ արդյոք ավելով ստրեսերի պատճառ չեն մարդկանց համար, որտեղ բանկերը չեն աշխատում, սաղ շաբաթը խառնվում է իրար եւ այլն։ Դա ճիշտ ասած տնտեսական, սոցիալական շուտ հարց է, էլի։ Միանգամայն ճիշտ եք ասում։ Հոգեբանական ծրագիր։ Բայց հոգեբանականի առումով անշուշտ է, այստեղ մենք շատ ուրեմն հակատի զգացողություններ ենք ունենում, այսինքն մեկը մյուսին ներքով։ Իսկապես դա կարող է բերել այդպիսի ստրես, որ ռուսերենք կոչվում է շիպկա էմոցի, էլի։ Կարծեք թե մեկը մյուսին հույզերը բացասական և դրական ախտում են և ոչնչացնում են իրեն, կարող է սրտի պայթյուն լինի և այլ, տարբեր խնդիրներ առողջական ունենում։ Անշուշտ կա այդպես, գիտեք ինչ կա, կան հավատացյալներ, որոնք ասեն, թե անպայման արդեն իրենց մոտ դարձել է հատուկ ռեժիմ, անպայման այդ օրերը գնալ, երբ պատկերացեք այդ ռեժիմ հանգրծ ախտվում է, սրտ մարդկային իմաստով։ Եվ այստեղ կարող է և ստրեսի աղջև կարող է, այդ բանը այստեղ էլի նորից է ուղղտել է, դա ոչ թե մտավոր իմացական, ինտելեկտուալ բնույթի միջով բանը միս ոչ, ոչ որ ասենք բիզնեսմեն է կարողան է, այլ պարզապես հուզական միջակն է, այս հուզական ոլորդ է, մարդը կարող է շատ նորմալ լինել, բայց հուզական օրը Վերնաշյանի ծրված և այլ, այդ օրերը շատ տեսեք, ուրեմն եղերնու օրերի 23-22-ին ուսումնասիրել են, որ այդ օրերի շատ հաճախ լինում են, ասենք թե կռիվն է, լինում է ավտովթարների ավելացումը լինում, որովհետև թվում է, որ ոչ մի հեյական բան չկա, բայց տեսեք այնտեղ անցյալի հիշողությունը սկսում է նորից այդպես ապրել։ Կա է, մեսի ուսումնասիրություններ կան, որ մենք հատկապես ասենք, թե նրանք, ովքեր իսկապես արտասահմանում են և այդպես երևնի իրենք զուղակիներ են, այսինքն իրենց բարեկամները որել են, ինչ են գերեզմանը, չկան ընդհանուր փնտրում են իրենցից, չեն կարողանում բաց թողնել, թաղել, այդ սկո աշխատանք չի կատարվել ըստերության, այս խնդիրներ կա, դրա համար մեռելոցը բանը և այլը նաև ունի այդպեսի խղճի, խորը խղճի հարց ունի, ինչպես մարդը գնա և այդ ինքը կատարի, ինքը պետք է անի, բայց ոչ թե պարտադրանքով, գիտեք ինչ կա, պարտադրանքն է, որ այստեղ կարող է ստրեսի բերել, սա է ուզում ես առաջ։ Կանտը 300 տարուց ասել ա, որ հավատքը վարքը ունի երկու ձև, ձևական, որ ապրումներ չունի, և իրոք ապրումներով, վասնումա շատերը գնում է եկեղեցի, որտեղ պետք է գնալ, համայնքը գնում է, որ դա ընդունված վարքագիծը, ուզին է ձեզարը, նման տոմները, ընգծում են ազգի հարատևությունը, շահունակականությունը, սերնդների կապը, դա ունի խոր մշակութաբանական մաս, և դրանով աննա կենսունակ, կապ չունի, պետությունը կնիշում է, որ թե որ, եթե դու ծնողների դգազմամ հարգան կես ունեցել, երախտապատ ես, նրանց մավանորը, ծամծմնդյորը պարտադիր կգնած գեղման ծաղիք կտանել, այդ հարատևության խնդիր է, ուղակի մեր կոչնա, որ նրան չտալ ձևական բնում, պարտադրական, այն մարդ խորոց սրտոց կարողանա գնա, որ այդ իրապատկը ինքի իր հանդեպ կարողանա կատարի։ Տոները հունվարյան 12-որ ազատ, եկեղեցական տոները 25 ազատ օր, բայց երբ դիտին ժողորդը աշխատում, դրամար էլ մեր տնտեսություն ես միջակին, ու խիստ մտրոված էր ասում է, որ ուրի ժերդն է, երբ եվ Հուսաստան միքով, այդպիսի բաղեր չկա, և դա խիստ ազգումա
Finansal kanton desatan, yerli bin kanun. Bu desatan uçadı. Bir ay şart monte girerek. Pardon. Monte girerek kovunan yani. Evet. Hemen Amerika'ya gülgatsın ve gülgatsın tasanka mavel artadı. Bambora yere miksananka mavel kayın arunlu. Ez emel bambora. Tarım yeni başı yere karvatsın yer alhazar başkatı. Amerika'sın yalnız başkatan ki çap karvı artıyordu. Ben onu kozmici gönüm aşkatan kayın oraya imansı. Ale diyot janva larvatsiyan bulandakutyan masi. Amerikasyon vurgalisi aşkatan kistum. Hoknaz aysin çözmat ucuna. Şal larvat aşkatma. Biz mut aşkatan ka mutur demeyat. Tetevaki zbosan ka. Aynin hapa. Ote va ote larvat aşkatan ki aşkatan ki çıkabansı. Mijnadalun Harutanasını eğil anaşkatan kayın. Amina sarsapen eğil Rusastan'ı. Amen Sırpiton'a ambuk şamankı harperin. Alkagolizmi tehditler kalır. Doğru mazmay bu hımişki avartma ibatıyla erkek olur kar. Bunu men kohtun yoluz parto hımişki. Bu yüzden erkek olur kar. Orada bir çorsen eğil. Çen o tel aşkatı. İmamek onun kire karvasını hitine ku şapat. Ha o sonra şapat kire ki yakalı. Yarasın o 24 sonra garsan bana arta kurdun zaten arız. Mek yer orta tarva Amerikasın çi aşkatın. Mi tas sonra olunu en tonakan orelunu sonra kalıcan ora surtanunda ve takan inçe kabut. Harun karasın harun çi aşkatın. Ես որ հովնանյան թողնան այդ իրանգոնց են ապրում, նույնն էլ մեզ մոտան, դոք հինք տասուր ավել կամ պակասնի, դա խմտիր չի լուծան, ես որ նա տնտեսական հաշվարները, ընդամենը կենցաղային մակարդակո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 ր
մոտ դարված աշխատանք չկա, մեր գնա գյուղերը։ Աշխատման միայն կինը, կովը կրթումա, բա, չոբանը ոչխարը, տղամարդիկ են նստած գյուղամեջում, չգիտեն նանալի չեն խաղում, գոնե լավի խաղան։ Բա անգործունց մերում են, ու խելի չունեն մի բան ունարեն գործով զբաղվել։ Ես ամբողջ խնդիրը։ Պաստոր Ընտար, նաև գուցե սովետի ժամանակներից եկած բանա, որ չենք ուզում աշխատել, էլի։ Մենք գնում ենք հիմնարկ սուրճ ենք խմում գալիս։ Չէ, դիտի հետևյալը։ Ասում աշխատանք դու աշխատեն։ Ասում եմ քեզ ազատական համակարգ են տվել, որ դու ինքդ աշխատանք ստեղծես։ Քեզ պայես, ընտանիքդ պայես, պետությանը պայես։ Ես ոնց պայեմ, ինքը ճիշտ ասում, իրան չեմ դաստիարակել, որպես տնտեսվարող սուբյեկտ։ Նա այդ կարողությունները չունի։ Ինքը սովետի ապրանքա։ Ինքը կիսա, հենց ասենք, կիսաանասնական կյանք ավարել։ Կովը ոնց է, կերակուրը տալիս են, տաք տեղ ապրում, մնում ինքը կաթը տա, ու դրանով վարձը փաղում, նույնը սովետի ժամանակ է։ Աշխատավարձը տվել են, ձևացրել է, որ աշխատել է, արդյունքը տվել, ամեն ինչ կա, պատրաստ է, իրան ունի է միայն այդ 7 ժամ մի կեր տանել։ Դխուր բան եք ասում, Պարպեկյան, դուք էլ եք այդ կարծիքին։ Չէ, գիտեք ինչ կա, այսպես է, այն ինչ-որ խորհրդային միության ժամանակ եղել է, չի կարելի ամեն ինչը դնել ու այսպես սրի տան քաշել, էլի, այդպես չի։ Վերջին հարկով հաշով ես շատ լավ հիշում եմ, որ բանակից գալիս էին, անպայման թաղայինը գալիս էր, ասում ես շփչես աշխատում։ Ես բա իրի կամիս արդեն դու։ Գիտես ինչ էր գալի։ Բարո Պողոսյան, ինչ էր գալի։ Ինչ էր գալի։ Հանրահավաքի շփանով սպաղի եւ այլն։ Գնաց, ասում ես քեզ արի աշխատանք կտանեմ։ Դենք էր ասում։ Ասում ես արի, արի ես քեզ աշխատանք կտանեմ։ Դենք էր ասում։ Այդ ես ինքս եմ բաներ, բծառայել եմ։